Նախագահը քննարկեց ցինկ իր հարևանների հետ հարաբերությունները խորացնելու եւ այլ ավելի բարելավելու եւ ընդհանրապես տարածաշրջանում անվտանգության բարելավելու։ Երկու երկրներն են նվիրված են տեսնելու մի ապագա, որի ընթացքում եւ Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունները կարգավորված կլինեն, որովհետեւ դա արդյունավետ կլինի երկու երկրների ժողովրդներին եւ մենք իրոք աջակցում ենք Թուրքիա-Հայաստան առանց որևէ նախապայմանի պրոտոկոլի ստորագրման, եւ մենք ողջունում ենք Հայաստանին եւ անձամբ պարոն նախագահին, որ այս հարցում բավականին մեծ ջանքեր է գործադրել։ 20 տարի առաջ Հայաստանը նոր էր ձեռնամուխ եղել ժողովրդավարական երկիր կառուցելու, մեծ առաջընթացի է, մեջ առաջընթացը տեղի ունեցել, բայց դեռ ճանապարհը չի ավարտվել։ Դա այդ գործընթացը, մի գործընթաց է, դա չի ավարտվում մեկ ընտրություններով կամ մեկ կոնկրետ քայլով։ Մենք հուսով ենք, որ Հայաստանը կշարունակի ուժեղաքայլեր ձեռնարկելու իր ժողովրդավարական ինստիտուտները ուժեղացնելու, կաշառակերությունը արմաղ դա խիլ անելու, մարդու իրավունքները, իրավունքների պաշտպանությունը աջակցելու։ Ես շատ ուրախ եի լսելու միջազգային դիտորդների կողմից բավականին դրական զեկույցներ Հայաստանյան վերջին ընտրությունների մասին, որ հիմնականում բոլոր թեկնածուները կարողացել են նորմալ կերպով անցկացնել իրենց նախընտրական ծրագիրը, ճիշտ է, խնդիրներ էլ են հայտնաբերվել եւ մատնաշվել, բայց մենք հուսանք, որ Հայաստանը կշարունակի ՀՀԿ-ի եւ այլ մարմինների հետ աշխատելով, որ ապահովի, որ հաջորդ ընտրությունները էլ ավելի թափանցիկ եւ նորմալ անցնեն։ Մեկ այլ կտրվածքով, անկախ դատական համակարգ, թափանցիկ հարկային եւ մաքսային համակարգը շատ կարեւոր է, եւ մենք դրականորեն նշում ենք այն առաջընթացը, որ Հայաստանն ունեցել է, թեև խրախուսում ենք լրացուցիչ բարեփոխումների այդ ոլորտում։ Ձեր նախագահն եւ ես լուրջ խոսակցություններ ունեցանք Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ, եւ ես շատ տխրությամբ լսեցի վերջին զարգացումների մասին, եւ մեզ մտահոգում է անմիտ, անիմաստ մահը երիտասարդ զինվորների հայ ուժի կիրառումը չի լուծի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, եւ այդ իսկ պատճառով ուժը պետք է բացառվի, ուժը չի կարող օգտագործվել, եւ մենք կոչ ենք անում բոլորին, բոլոր կողմերին զերծ մնալ ուժի օգտագործումից, զերծ մնալ դաժանությունից։ Երբ որ ես վաղը չեմ ես օրը Բաքվում լինեմ, նույն ուղերձը տալու եմ Ադրբեջանի նախագահին։ Մեր առջևում դեռ երկար ճանապարհ է, բայց այնուամենայնիվ ես գոհունակությամբ եմ նշում այն գործ, այն առաջընթացը, որ մինչև այստեղ է անցել։ Շատ ուրախ էի այստեղ վերադառնալ երկու տարի հետո եւ իմ բարի գործընկերոջ Էդվարդի հետ նորից հանդիպել եւ նախագահի, որպեսզի քննարկենք եւ նեղ եւ լայն տարածաշրջանային հարցեր, կախված մեր երկում համագործակցության բոլոր ոլորտների հետ։ Շատ կարևոր է, որ մեր երկու երկրները շարունակեն իրար հետ համագործակցել, քանի որ ես հավատացած եմ, որ Հայաստանը ունի պայծառ ապագա իր առջևում։ Շնորհակալ եմ։ Տիկին Քլինտոն, դուք երեք անդրկովկասյան երկիր եք ժամանում, այն ժամանակաշրջանում, երբ որ բարդ հարաբերություններ են Հայ-Ադրբեջանի մեջ, Հայաստանի եւ Թուրքիայի մեջ, ԱՄՆ-ն ինչ է անում, որպեսզի կարգավորի այդ հարաբերությունը կամ աջակցի, որտեղ որ հատկապես Հայաստանի դեպքում մենք մինչև օրս միշտ ողջունել ենք կարգավորումը եւ առանց որևէ նախապայմանների պրոտոկոլի ստորագրման, ինչպես ես ասացի երկու տարի առաջ, երբ որ այստեղ էի, դեռ մինչև հիմա գնդակը Թուրքերի դաշտում է, այսինքն Հայաստանն իր արածն արել է, եւ ես ուրախ եմ տեսնելու, որ եւ Թուրքիայում եւ Հայաստանում հարության մեջ, օրթի մեջ շատ ավելի շատ քննարկումներ կա, որովհետեւ միայն բաց քննարկումները, բաց խոսակցություններն են կարևոր երկու կողմերի համար առաջ շարժվելու։ Ինչ վերաբերում է Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, չկա կապ այդ պրոտոկոլի ստորագրման, բանաձևի ստորագրման եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման։ Մենք երկու
երկու հարցերում են ակտիվորեն ներգրաված են, բայց կապ չպետք է չկա, չպետք է լինի այդ երկու մի հարցի կարգավորումը չպետք է կախապայման դրվի մյուսի համար։ Երկու այս հարցերով էլ տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգները եղել է եւ կմնա ակտիվորեն ներգրաված, քանի որ մենք հավատացած ենք, որ այս երկրները պետք է ունենան բաց սահմաններ իրար հետ, իրենք պետք է առևտուր ունենան իրար հետ, մարդիկ պետք է կտրեն սահմանները երկու կողմն էլ, որովհետև երկու կողմերի համար էլ դա կարևոր է եւ արդյունավետ։ Չբավարարվելով նրանով, որ փաստորեն ամեն օր խախտումներ են կատարում ադրբեջանցիները շփման գծում Լեռնային Ղարաբաղի հետ, իրենք փորձում են տեղափոխել լարվածությունը, սրել իրավիճակը նաև Հայաստանի և Ադրբեջանի սահմանին, որը բավական վտանգում է բանակցային գործընթացը և ոչ միայն, վտանգում է նաև տարածաշրջանային կայունությունը, ինչի բոլոր հնարավոր հետևանքների պատասխանատվությունը ընկնում է ադրբեջանական կողմի վրա։ Շնորհակալություն։ Thank you.